Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Եվրոպական խորհրդանը երեկ ընդունել է Եվրամիության և Հայաստանի միջև ավելի սերտ կապերի և Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի անհրաժեշտության մասին բանաձևը. Բոլոր խմբակցությունների աջակցությունը ստացած այս փաստաթուղթը ընդունվել է 504 կողմ 4 դեմ 32 ձեռնպահ ձայներով։ Բանաձևը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա անսասան աջակցություն է արտահայտում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանն ու անկախությանը։ Նաև աջակցություն է հայտնում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության ջանքերին։ Այս բանաձևով Եվրոպական խորհրդանը արձանագրել է Հայաստանի Հանրապետության ձեռքբերումները ժողովրդավարության, օրենքի գերակայության, կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում, ինչը չափազանց կարևոր է մեր երկրի միջազգային ընկալման համար։ Բանաձևը մեջբերել է նախորդ տարի հոկտեմբերի 17-ին Եվրոպական խորհրդանի ամբիոնից իմ արած հայտարարությանը, թե Հայաստանը պատրաստ է այնքան մոտ լինել Եվրամիությանը, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի, արձանագրելով, որ եթե Հայաստանի Հանրապետությունը կցանկանա Եվրամիության անդամության թեկնածու դառնալու հայտ ներկայացնել, Եվրամիության ինստիտուտները պետք է աջակցեն։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ողջունելով Եվրոպական խորհրդանի այս բանաձևը, կարծում եմ, որ այն Հայաստանում հանրային քննարկման առարկա պետք է դառնա։ Սա ևս մեկ առիթ է քննարկելու Հայաստանի Հանրապետության ապագայի տեսլականը և հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերը, հասարակական կազմակերպությունները, հանրության տարբեր շերտեր, քաղաքացիներ վերաբերմունք կարտահայտեն Եվրոպական խորհրդանից հնչող այս ուղերձի վերաբերյալ, որովհետև նման ուղերձները ունեն շատ ավելի լայն արձագանքի կարիք, քան կառավարությունը կամ խորհրդանական մեծամասնությունը։ Միևնույն ժամանակ պետք է արտահայտեմ Հայաստանի Հանրապետության կառավարության կամքը շարունակել աշխատանքները Հայաստան-ԵՄ հարաբերությունների հետագա խորացման և զարգացման ուղղությամբ։